Խապկանք հեռուստասերիալի նախորդ սերիաներում։ Դու ինչ երեսովես եկել այստեղ, հմ? Հիմա այստեղ ոչ ոք չկա, որ ձևացնում եք։ Ավոյ վրա, դու ավելի լավ հույս մի դիր, մենք էլ իրան չենք տեսնում։ Ինձ ըմբաթի, ագրեսիվ պահված նա տարօրինակ թվում, ոնց որ ուզել է ջնջի Էրիկային։ Ուզում եմ Սմբատին տեսնեմ։ Սմբատի, ինչի համար։ Խիղճը սահավոր տանջում է։ Ես ուզում եմ Սմբատին տեսնեմ, ուզում եմ հասկանամ ինքը ոնց է։ Ինչի ես զանգել։ Անհանգիստ։ Աղջկա մասին ես մտածում թե քո, թե մտածում ես կիմանան։ Դու Արմանի եղբայրն ես։ Հա, ես Արմանի աղբերն եմ։ Ու պատահականության սկզբունքով հայտնվել ես հենց այս հյուրանոցում, չէ՞։ Գիտես, ում ազես չի ավատա, ես էլ չեմ ավատում։ Ինչ ես ուզում Էրիկայից։ Ես Էրիկայից ինչ որ բան ուզել եմ։ Այդ հետո կիմանանք։ Ինչ կա այս հյուրանոցում։ Ինչ կա Էրիկայի հետ։ Էրիկայի հետ ոչ մի բան չկա։ Ու սա հյուրանոց է, ստեղ հանգստանում են, ես էլ եմ հանգստանում։ Եթե էլ հարցեր չունեք, թողեք, որ հանգստանամ։ Հարցեր չունեմ, բայց ասելիք ունեմ, ուրեմ հեռու ես մնում Էրիկայից, ու չփորձես նրան նեղացնել, լավ։ Իսկ ինչի պիտի Էրիկային նեղացնեմ, ինչ որ պատճառ կա նեղացնելու։ Դե ես զգուշացրեցի։ Դուք շատ բարի եք։ Առայժմ, առայժմ բարի եմ, բայց առայժմ։ Բայց առայժմ։ Հիմա որ մի օր չեմ գնացել, պապ։ Դու նորից քոնն ես շարունակում, հա տղա ջան։ Մի օր չեմ գնացել։ Դու աղբորդ խոսքը գետնով ես տվել, մեծ աղբորդ։ Տեղը կհանեմ։ Ես ուզում եմ, որ դու սովորես քեզ հաշիվ տալ, հասկանաս թե ինչա պատասխանատվությունը։ Պատասխանատվություն, պապ։ Բանվորի պատասխանատվությունը որն է, յաշիկ կրելը։ Ցանկացած գործ պիտի պատասխանատվությամբ անես, թե չէ դա դառնա բնավորություն։ Իսկ բնավորությունը խոսում է մարդու մասին։ Թե կուզ այդ յաշիկը դու պիտի պատասխանատվությամբ կրես, որովհետև դա են քեզ վստահել։ Դե ուրեմն կանեմ, պապ։ Ամեն մեծ գործ մանրուքից է սկսվում, տղաս։ Մարդը մի անգամից չի քայլում, կամաց կամաց ոտքի կանգնում։ Ես ուզում եմ, որ դու քեզ սովորես հաշիվ տալ, որ դու վաստակես քո արժանիքը։ Իսկ մարդը արժանիքներով չի ծնվում, դրանք վաստակում է, հասկացեր։ Պապ, խոսք եմ տալիս ես քեզ, դու ինձնով կպարտանաս, կտեսնես, պապ։ Չէ, դու մի ասա, դու արա, ես տեսնեմ, համոզվեմ։ Պայմանավորվեցինք։ Լավ, դե գնա անցի դասերից սովորի, գիտելիքը երբեք շատ չի լինում, դե գնա։ Լավ, պապ ջան։ Ես պապան դեռ կանչում ա ու աղթատիկին է անում։ Չէ, ինձ էլ որ աղթատիկին չեն անել ու դժվար էլ անան, բայց դու ոնց որ սիրում ես, որ քեզ աղթատիկին են անում։ Երեխա, ափսոս որ մեր տանն ես։ Ռուբ, կարո՞ղ ա իմանաս Ավրորա։ Չէ։ Իսկ կարո՞ղ եմ միացանք ես։ Չէ։ Ուրիշ տակտիկա է պետք մտածել, սա շիրին է։ Ընտրում եմ, աղաչում եմ, բարգեք, ես իրանից բացի ոչ ոք չունեմ, ընտրում եմ օգնել։ Եթե հանգստանաս ու ասես մամատ որտեղ ա ու ինչից փրկենք, կփրկենք։ Ջուր տուր։ Խմի ես, խմի ասում եմ, հանգստացի։
չա աղել։ Մամային են բերել շատ ծանր վիճակում։ Որտեղ։ Արդեն տարան վիրահատարան, հենց հիմա վիրահատում են։ Լսի, ամեն ինչ լավ կլինի։ Մամատ քաղաքի լավագույն կլինիկաներից մեկում է, այստեղ հրաշալի մասնագետներ կան։ Հենց որ հանգիստ եղի։ Երբ որ բերեցիք չեր շնչում, հասկանում ես չեր շնչում, ես վախենում եմ։ Երբ եմ բերել։ Կես ժամ առաջ, արդեն օգնություն են ցուցաբերում, հանգիստ եղի։ Շատ եմ խնդրում, օգնեք մամայիս, մի բան ասեք, խնդրում եմ, ասեք ո՞նց է։ Ներս գնալ չեն կարող, պետք է սպասեն։ Լսեք, այստեղ աշխատում են քաղաքի լավագույն մասնագետները եւ լավագույն բժիշկները։ Եկեք վստահենք մեր մասնագետներին։ Դու վստահում ես։ Հա, վստահում եմ։ Դե լավ է էլի, գալիս եմ ու չկաս։ Գալիս եմ։ Խնդրում եմ քեզ, ամեն ինչ լավ կլինի։ Մաքրի արցունքներդ նստի հանգստացի։ Լսի ինձ։ Բարեկամներ ունես, մենակ ես եկել։ Հանգստացնող թոյի դուր։ Կես ժամից կգամ ես, մեկ էլ կողքից տեղ չգնաս, հա։ Դու վերջն ես։ Գնացի։ Տեսնես ինչի աստեղ եկել, ու ինչի համար։ Ինչ է եղել, ինչ պիտի աղաց լինի հայ, որ հարսանիքի օրը փոխնի։ Ինչ, ուխար ինչ։ Դու գիտես ոնց որով լինես, այն նախընտրական քարոզաշավի պատգամավորը, ով գնում է դռնեդուր, մտածում է թե ինչով օգնի ժողովրդին մի քանի ձենի համար։ Արմ, չես համաչում, նույնիսկ ծերես առնում։ Չէ, դու հայկական Ռոբին Հուդն ես, ով ապրում է կարիքավորներին օգնելու համար։ Ու ինչա, վատ է, հա։ Վատ չի, բայց ակտուալ էլ չի։ Հիմա մարդիկ ամեն մեկ ապրում է իր համար, անտարբեր ուրիշի դարդին ու ցավին։ Ես տենց չեմ կարա ապրեմ, ես մարդ եմ, չէ, ես ու կենթանի չեմ, որ մենակ ստամոքսիս մասին մտածեմ։ Ով մարդ Արարատ, այդ աղջիկը քեզ սիրում է, ու այդ աղջիկ աշկին այսօր ես շատ վատ մարդ երևացի, ով օգնություն էր բերել, ոչ թե սեր։ Կլուծենք այդ հարցը, կամաց-կամաց կանցնի կգնա։ Կասկածում եմ, որտեվ այդ աղջիկը լուրջ քեզ իրարված է, ու այդ հարցը հենց նես չի անցնի, անցկացնելա պետք։ Ալո, ոնց այդ կինը։ Դու կյանքում չես փոխվի, երբեք։ Բարի լույս։ Լույս բարի։
Սուրճետ, ավոյին զանգել ես, խոսել ես հետը։ Հա, երեկոյան եմ խոսել, ոնց տեսնում ես լույսի նորա բացվել։ Արամ, ես այդպես էլ չհասկացա։ Այդ տղան ինչ գործ ունի, որ գիշերները տուն չի գալիս։ Դու ինչ-որ բանից տեղյակ ես։ Մասամբ։ Մասամբ։ Արամ ջան, մեր տղան գիշերը տուն չի գալիս, դու ասում ես մասամբ։ Վարդ, մի մոռացի, որ քո տղեն արդեն մեծ տղա է։ Ու ամեն ինչի համար մեզ տեղյակ չի պահելու։ Ոնց ճիշտ է գտնում, տենց էլ ապրում է։ Վախենում եմ, շատ եմ վախենում։ Ինչից ես վախենում է։ Ավոն մեծ փողերի հետ գործ ունի, Արամ։ Իսկ հիմա մարդիկ դարձել են անկուշտ, աչքածակ, ինչքան 10, 10, 11-ը չեն կշտանա։ Պետքա թաթը դնեն ուրիշի բաժնին, այդ դրանից եմ վախենում։ Տղետ խելքը գլխին մարդա, նա գիտի իրան պահել, պաշտպանել, ունենց որ ավոյի համար հանգիստ էր։ Ես ավոյիս լավ եմ ճանաչում, 20 մատիս պես, ու վստահում եմ իրեն, բայց այդ դիմացինդ չես կարող իմանալ ինչի է ընդունակ։ Հանգիստ էր, հա, դու ավելի լավ ազատվի ես մեր տան չարիքից, դրա մասին մտածի։ Ու սրանց հետո ավոյի փոխարեն որոշումներ մի կայացրու։ Ես ինչ եմ արել, ընտանիքով եկան մեր տուն աղջիկը, դե սկզբում կարգին աղջիկ էր երևում։ Հա, ճիշտ որ բոլորն էլ սկզբում կարգին աղջիկ են երևում, հետո երբ ճանաչում ես, ամենից ջր երես ա դուրս գալիս։ Ես օֆիս եմ գնում։ Դու քրոջը տասա, ուղեգրերը վերցրել եմ, այսօր առավոտից էլ կարան գնամ։ Հա, ապրես Արամս, այդ իրենց շատ-շատ էր պետք, հուսով եմ իրենց կյանքը գոնե մի քիչ կթեթևանա։ Դժվար, չնայած ժամանակը սովորացնում է ցավը հաղթահարելով ապրել, դու հիմա տոկուտ արթնացրու ու թող գնա աշխատանքի։ Հիմա, առավոտ կանում։ Հա, հենց հիմա։ Չեմ ուզում է թթված դեմքը տեսնեմ։ Կներես, բայց սրանից հետո իմ դեմքը միշտ սենց է լինելու։ Կներես, բայց ես դրա հետ համամիտ չեմ։ Մենք եկել հասել ենք ստեղ, որ լավ ժամանակ անցկացնենք, չէ՞։ Ես տեղիցս վերջ չեմ կենալը։ Որջ ես ասում։ Շատ։ Որջ ես ասում։ Վա։ Որջ ես ասում։ Դելի ասա, դելի ասա։ Չես անում գլուխս պայթում։ Վայջա։ Ուֆ։ Ուզում եմ հասկանաս, որ նոր օր ա սկսվել, որ երեք դա երեք էր, այսօր այսօրա, ու կյանքը կանգ չի առել, կյանքը շարունակվում է։ Ինձ համար կյանքը կանգ ա առել։ Երեք խմում էիր, այսօր պարկած ես, նույնը չի, չէ՞։ Ուրեմն, փոխում ես դեմքի տարտայտությունը, ժպտում ես, նայում ես առաջ, նա ինչ լավ օր ա։ Նոր լավելի խնդրում եմ, ինձ հանգիստ թող։ Ես քեզ ընդհանրապես չեմ լսում, վեր կաց, արագացրու, արագացրու, պատրաստվի, պատրաստվի, արի, չէ, մի պատրաստ ենք, արագացրու, արագացրու, խնդրում եմ, խնդրում եմ, խնդրում եմ, ասում եմ թողի, խնդրում եմ, կոգնեմ ես քեզ, պատրաստվի, Աստծո, չէ լուրջ ես հիմա, ես կարգի բեր։ Ջա, ունես 10 րոպե ժամանակ, ես շատ սոված եմ, շատ սոված եմ, արագացրու։ Բարելուս տղա ջան։ Բարելուս պապ ջան։
Աղա ջան, ես քո բիզնես անելու ձևը չեմ հասկանում։ Ահա, արդյունքը տեսնում եմ, բայց այ աշխատելա ոչը չեմ հասկանում։ Է, դու ի՞նչ ես գալի, տղա ջան։ Պապ, երեկվա հանդիպումս քաղաքից դուրս էր։ Չուրեցա գիշերով քշեմ ու տունգա։ Մտածեցի առավոտը կարթնանամ, մաքուր օդ կշնչեմ, մի քիչ կքայլեմ, դրսում կաշխատեմ ու տուն կգամ։ Դե լավ, Աղա ջան, դու գործերիդ նայի, ես արդեն գործարանում եմ։ Ապրես, Պապ ջան, կապի մեջ։ Լավ, կապի մեջ։ Լույս Գայանե ջան։ Բարի Լույս, այսօր լավ եք։ Լավ եմ, դու լավ ես։ Դա շնորհակալություն։ Ձեզ տնօրեն էր կանչում։ Ինչի՞, ի՞նչ ա եղել։ Չգիտեմ, նոր քարտուղարուհին զանգեց, ասեց, որ հենց կգնաք տնօրենի մոտ։ Տարօրինո՞, կա ինչի՞ ինձ չի զանգել։ Լավ, գնամ տեսնեմ ինչ ա ասում։ Բարի լույս, մայրության։ Բարի լույս, տղա ջան։ Մամ, մորքուրը քնած է։ Չէ, աշխատանքի է գնացել։ Կարող զավթել ենք տոնը խաբար չենք։ Սուրճ խմես։ Մամ, տաս բաները մի հարցրու։ Կարգի բեր քեզ։ Հերիքա չեմ ուզում։ Ի, քսվի։ Նոր։ Ինչ։ Դու սրանից հետո ապրելու ես նենց, ոնց որ միշտ ես ապրել։ Ու ասեմ ավելին, մենք կայք ենք բացելու բլոկ։ Միասին ենք աշխատելու, էլ ուրիշի ձեռքի տակ չես աշխատի, մեզ համար կաշխատես։ Շատ լավ ես ասում, բայց ես էլ ուրիշ չունեմ, իսկապես ես էլ չեմ կարող։ Նայ։ Դու նայ, նայ։ Տեսնում ես իս հայլում են չի աղջիկում։ Ասեմ, ես իրան ճանաչում եմ ու իրապես ուժեղ մարդկանց շատ քիչ եմ տեսել։ Ինքը շատ նպատակասլաց է ու աշխատասեր։ Այդ մարդը էլ չկա։ Իհարկե չկա։ Որտեղ ես տեսել մարդու, որ այսքան փորձություններից հետո ավելի ուժեղ չլինի։ Դու հիմա շատ ավելի ուժեղ ես։ Նոր։ Երիկա, կյանքը այնքան կարճ է ու դու երկար ճանապարհ ունես անցնելու։ Խնդրում եմ, Էրիկա, առաջ նայ, կյանքը շարունակվում է ու ժամանակ չկա, ժամանակը շատ կարճ է, լա։ Ալո։ Ո՞նց է աշխարհի ամենասիրուն քույրիկը։ Վահե, լավ։ Բերպես ուզում տունգաս։ Ինչի։ Համ կարոտել եմ, հետո էլ արդեն կժվում եմ։ Այսօր կգամ։ Դուր աշք ես։ Էլ մի հա։ Դե սպասում եմ։ Դե պաչիկ։ Հատեն սոտից պաչիկրով աղբորը չաս խապի, գիտես։ Լավ։ Ես էլ քո սուրճը, տղա ջան։ Չկա այդ երեխեն։ Երևի տուն ա գնացել, քնել ա ի տարբերություն քեզ։ Եթե սաղ գիշեր նստել ես, իմանաս ոնց ա այդ կինը։ Բերև ես մարցանում։ Հա։ Ես գնում եմ հիվանդին տեսնեմ, գամ։ Դու ուրիշ ես, ուրիշ։ Մերսի։ Բարև ձեզ։ Ինչո՞ւ եք նախաճաշի։ Դե բնականաբար։ Եթե դեմ չեք, միասին նախաճաշենք։ Դեմ չենք։ Հյուրանոցի ռեստորանում նախաճաշենք, թե ուրիշտեղ գնանք։ Ինչպես հարմար է։
Մնացին։ Սիրով։ Չեմ ուզում իր այդ նախաճաշը, բայց պիտի հասկանա ինչ է Երևանից կողքերը մտածում։ Ախ, դա իր պրոբլեմն է։ Բայց պիտի հասկանա, չէ՞ դիմացին այդ քեզ ունի ինչ ուզում։ Համար ոնց որ բարդը չի։ Ինչ ես խոսում, կարծիքս եմ ասում։ Ժշկուհի, բանա պատահել, շատ լարված եք, ձեզ լավ չեք զգում։ Չէ։ Ինչ ա եղել։ Սա կտաս տնորենություն։ Ես հիմա կգամ։ Ո՞ր ես գնում։ Կարևոր զանգ ունեմ անելու, մոռացել եի։ Զանգեմ գամ։ Կասես ինչի ես եկել ստեղ։ Գիտեի, որ այդ հարցն ես էլի տալու։ Այդ հարցիդ արդեն պատասխանել եմ։ Ցավոք, ես չեմ հիշում երեկ դու ինչ ես ասել, որ խնդրեմ այսօր էլ կպատասխանես։ Եկել եմ քեզ տեսնել։ Չի համար։ Ուղղակի։ Ու կասես, որտեղից ես իմացել, որ ես տեղը։ Դժվար չի գտնելը։ Մարդու մտքին տեղ լինի։ Ես ուզում եմ, որ երբ որ մենք ստեղից դուրս գանք, էլ այլևս իրար չհանդիպենք։ Ես էլ ընդհանրապես քեզ չեմ ուզում տեսնել։ Ես քեզ նեղացրել եմ։ Ինձանից անշնորհ բան տեսել ես։ Չէ։ Բայց ի՞նչն է պատճառը։ Որովհետև դու ամեն տեղ կաս, ամեն տեղ ես։ Կասես ինձնից ինչ ես ուզում։ Եթե Արմանի եղբայրը չլիներ, ես հաստատ ուրիշ բան կմտածեի։ Կմտածես իր արվել եմ քեզ։ Կասես ինձնից ինչ ես ուզում։ Սառումա, կեր։ Շնորհակալություն նախաճաշի համար։ Հուսով եմ էլ երբեք չենք հանդիպի։ Ես էլ եմ Երևան գնում, կտանեմ ձեզ։ Ոչ։ Ասացի կտանեմ։ Անջան, ես վստահ եմ, որ դա ձեզ շատ-շատ պետք է։ Չէ, Վարդյան, կներես։ Արամին էլ հազար անգամ ներողություն ասա իմ կողմից։ Ախր դա ձեզ պետք է, Անահիտ ջան։ Կծրվեք էլի մի քիչ։ Չեմ ուզում, քուր։ Դրսում ես, Անո։ Ա, գնում եմ Արմանիս աշխատանքի վայրը։ Փաստաթղթերն ու անձնական իրերը վերցնեմ։ Գնամ տուն, կզանգեմ քեզ, քուր ջան։ Լավ։ Ոյ մամա ջան։ Մա, մարդ լինի սեփական երեխայից վախեմ։ Լավ էլի, Լիդիա ջան։ Եկել ես ուղիղ հետևս քիփ ցծվել ես, բա չվախենա։ Դե հերը խոսով էիր խոսում, ասեցի չխանգարեմ։ Ես գնացի մամուկին։ Մի ռոպե, մի ռոպե։ Ես ուր։ Ստուդիա եմ գնում։ Բայց լասա տեսնեմ, տեսքս ոնց է։ Դ
տեսքդ իհարկե ցնցող աղջիկ ջան, բայց կարելի է իմանալ ստուդիա ինչի համար է այսպես հատուկ պատրաստվել։ Հատուկ չեմ պատրաստվել, մամ ջան, ուղղակի ասեցի մի քիչ էլ ես թիթիզանամ, էլի հերիքա տղաները թիթիզանան։ Հա, թոս փչեցիր աչքերիս, ապրես առանց պատճառի։ Ուֆ, մամա, չէ, չկա առիթ։ Ուղղակի կարող ես ասել։ Հա, Լիդիա ջան, դու էլ շատ գեղեցիկ, Վայազիր ջան։ Աղջիկս, դու ինձ համար ինչ էլ հագնես, աշխարհի ամենասիրունն ես, էդ իմացի։ Դու էլ իմ համար մամ ջան, ես թրա, բայց այն fake horse-ը արտնացել է ու Ռուբենի սենյակի կողքով պտտվում է ընդդեմ։ Իսկ Ռուբոն տանը չի։ Չէ։ Ռուբոն գնացել է գործի, այնպես որ շատ իզուր է պտտվում, թող գնա իր սենյակում հանգստանա։ Ռուբենը գործի։ Մամ ջան, կարամ գրազ գամ, որ Ռուբոն մի ժամից տանն է լինելու։ Հենց որ ես գնացի։ Հաջողություն։ Ազատ ես։ Գործս փոխենք, մեջքս ցավում է։ Տղես, ես քեզ չեմ հասկանում։ Մի օր էլ չի անցել չես դիմանում։ Դե ասենք օֆիսում մի հատ գործ լիներ, կանա էլի նորմալ է, ի՞նչ գործ է։ Միշտ ներքևից եմ վերև բարձրանում։ Դու սկսի կամաց-կամաց բարձրանալ, եղավ։ Տեսել ես, ի՞նչ էր անում, ո՞նց էր։ Լավ էր, դեպի ապաքինումն է գնում, մի անհանգստացի, լավ։ Փորոսո, փորոսո։ Ես դու ստեղ ես քնել, հա, ամբողջ գիշեր։ Գոնե գնա մի քիչ անհանգստացի, երեկոյան կգաս։ Չէ, չեմ ուզում ոչ մի տեղ գնամ։ Գոնե գնա ազատ պալատներից մեկում քնի։ Չէ, չեմ ուզում քնեմ։ Դու երևի հացել չես կերել, չէ՞։ Սոված չեմ։ Արի։ Ուր։ Գնանք մի կտոր բան ուտենք, նախաճաշենք, չնայած ինչ նախաճաշ, արդեն կես օր է։ Չէ, ես սոված չեմ։ Գիտես, ես եմ սոված, կարող ես հենց չմերժել ու հետս գալ։ Գնաց։ Իջնենք իմ մոտ նոր տուն գնա, հա? Համել կայքի մասին մի քիչ կխոսենք։ Չէ, այսօր չէ։ Այսօր, այսօր։ Այսօրվա գործը վաղվան չեն թողնում։ Գործ եք սկսում, աղջիկներ։ Հա, մենք ստեղ իջնենք։ Ստեղ։ Հարմար է, թե ինձ եք ցերում։ Չէ, հարմար է։ Thank you.
Շնորհակալություն, ցտեսություն։ Հաջողություն։